Երկն ու երաշտությունը նրա հոգու թևերն են դեռ մանկուց։ Հաճախ լռում է, հաճախ պորտկում նման այն ջութակին, որ վերցրեց ձեռքն ու հայտնվեց այլ աշխարում։ Ինքը շատ հետաքրքիր իմաստուն ձևով քո հոգուց է հանում ձայնը։ Այսինքն դու գործիքից հանում ես այն ձայնը, ինչը որ քո ներսում երգում է։ Այդ դրա համար նմանությունը հոգու ձայնի նմանությունն է։ Այնպես ինչպես յուրաքանչյուր մարդու ձայն տարբեր է իր տեմպրով։ 8 տարի առաջ Էմմա Պետրոսյանը կյանքից շատ մեծ հարված ստացավ, կորցրեց հորը։ Վաստակավոր արտիստուհու կոչման արժանանալու պահին էլ հայացքը լուրջ երկնքին հառած զրուցել է հայրիկի հետ։ Ասացի պապ, ես քեզ եմ վերադարձնում, ինչ դու ինձ տվեցիր։ Դա շատ կարևոր է, երբ դու կարողանում ես վերադարձնել։ Կյանքը վերադարձ է, ոչ թե միայն տանել։ Երաժիշտ երգչուհին հիմա հաճախ չի երևում հանդիսատեսին, բայց խոստանում է, այդ լրությունը կընդհատվի դարձյալ։ Այսօր միասին կքայլենք Էմմա Պետրոսյանի կյանքի ուղիներով։ Դիտեք շաբաթ 22:30-ին Շնթ եթերում։ Ցանկացած բանի մեջ պիտի պահանջես ամուր հնարաններ։ Եվ կգտնես միշտ մարդիկ, ովքեր ձեռքդ կբռնեն, գուցե քիչ են, թող քիչ լինեն։